aby ich vlkali do Jerevána na štěstí. Սնեպեսնեպտի մերի կազմա դաշկերտի կազմի զեսարվա հանդիպանով ասնեղցում է համար 22 օբնեն Չանչարևիչ, համար 2 ծիագոգոլիո, համար 4 Ռիստո Հինտեսկի, համար 3 Տավանգոսպենյան, համար 88 Ջեֆերսոն Պետրիկաո, համար 7 Գոմեր Բանգու, համար 21 Ավտագրիգորյան, համար 19 Պամպե Կամարա, համար 20 Ծիագոգալ Վալտեսիլվա, համար 10 Ալեքսանդր Լիշիչ և համար 15 Սիլվա Լիան. Տիմի գլխավոր մարզիչն է Երիշե Մելիքյանը։ Շիրակի կազմի զսրող հանդիպանում ասնեցում է համար 77 Գևորգ Կասպարով, համար 4 Արտյոմ Միքայելյան, համար 6 Էրիկ Վարդանյան, համար 7 Արման Ասլանյան, համար 9 Արամ Մուրադյան, համար 11 Մարտին Գրիգորյան, համար 20 Ռուդիկ Մկրտչյան, համար 25 Ալվան Դավոյան, համար 37 Ռուշանյան Սերոժա, համար 88 Վարդան Բակալյան և համար 95 Վարդան Արզոյան։ Թիմի գլխավոր մարզիչն է Տիգրան Դարթյանը։ Հանդիպան գլխավոր մրցավարների Անդորդյան քաղաք Երևան, մրցավարի առաջին օգնական Արթուր Բլեյան քաղաք Երևան, մրցավարի երկրորդ օգնական Սարգիս Օվեսյան քաղաք Երևան, չորրորդ պաշտոնյա Արթուր Տարգոյան քաղաք Երևան, հանդիպան տեսուչն է Գևոր Հովհաննիսյան քաղաք Երևան և պատվիրակը Վահագն Հարությունյան քաղաք Երևան։
Ah, é.
Thank you.
Thank you.
Thank you.
Thank you.
ուշադրություն առաջ գերտի կազմից հանդիպման հաշիվը հավասարեցրեց համար 15 Սիլվա Գարսիա Բրայան։ Ուշադրություն առաջ գերտի կազմից երկրորդ գոլի հեղինակ դարձավ համար 19 Կամարա Պապայ։ Ուշադրություն առաջի խաղակեսի հիմնական ժամանակին ավելացվել է 1 րոպե։ Սեր բարեկամներ, նոր կորոնավիրուսով պայմանավորված խնդրում ենք ողջ խաղի ընթացքում կրել դիմակ և պահպանել հակահամաճ։
Thank you.
ուշադրություն փոփոխություններ Շիրակի կազմում։ Համար 11 Մարտին Գրիգորյանի փոխարինեց, համար 14 Էմիլ Եղիազարյանը եւ համար 88 Վարդան Բակալյանին, համար 21 Արտեմ Գևորքյանը։ Ուշադրություն փոփոխություններ է կատարվել նաև Ալաշկերտի կազմում, համար 88 Ջեֆերսոն Պետրիկյանը փոխարինեց, համար 97 Դավիթ Դավիթյանցը եւ համար 20 Տիագո դա Սիլվային փոխարինեց, համար 9 Ռումյան Հովսեփյանը։
Thank you.
Ուշադրություն, փոփոխությունները տեղի ունեցել Ալաշկերտի կազմում, համար 77, Գրիգոր Ավեգյանը փոխարինել է համար 19, Կամարա Պապեին, և համար 33, Իգոր Գոնչարը փոխարինել է համար 7, Կոմե Բաստիավագոյին։ Yeah.
Փոփոխություն Շիրակի կազմում համար 6 Էրիկ Վարդանյանը, փոխարինել համար 23 Պետրոս Աֆալչյանը։ Thank you.
Ուշադրություն փոփոխության առաջկերտի կազմ համար 20 Դա Գրիգորյանի փոխարինում է համար 8 Գագիկ Դաղբաշյանը Come on!
Ուշադրություն փոփոխություն Շիրակի կազմում համար 7 Արման Ասլանյանի փոխարինեց, համար 39 Լյովա Մարիանը։ Ուշադրություն, հանդիպման հիմնական ժամանակին ավելացվել է 5 րոպե։ Ասի։ Ահա։
Thank you.